Ողջույն, ես Լիլին եմ։ Ես Հայկը։ Բարի գալուստ ESM Մեդիանալիքի վիդեոդասերի շարք։ Մենք միասին սովորելու ենք ինչպես ստեղծել, վարել ու կառավարել YouTube կանալիք։ Եվ դա անելու ենք 6 քայլով, 6 վիդեոդասով։ Սկսենք առաջինից, առհասարակ ինչու դառնալ YouTuber։ Ճիշտ ալելի, ինչու դառնալ YouTuber։ Որովհետև է ահավոր հավեսը։ Շատ բովանդակային պատասխան ես ավելացնելու բան չունեմ։ Իրականում YouTube-ը, Facebook-ը կամ Instagram-ը ընդամենը հարթակներ են։ Այնտեղ հաջողության հասնելու համար դու պիտի ունենաս ասելիք։ Իսկ ասելիքդ որոշելու համար դու պետք է փորձես հասկանալ, թե ինչով ես հետաքրքրված, ինչ գիտես մի փոքր ավելի, որ չգիտեն ուրիշներ, ինչ խնդիրների ու նպատակների մասին ես ուզում խոսել մարդկանց հետ եւ ինչով։ Խոսքով լինել վլոգեր նշանակում է ստեղծել on-line համայնք, որտեղ դու կքննարկես այն թեմաները, որոնք իրոք կարևոր հետաքրքիր են հենց քեզ համար։ Լինել վլոգեր նշանակում է մշտապես լինել ուշադրության կենտրոնում, փնտրել նորը, ինքնազարգանալ, որպեսզի շարունակես լինել հետաքրքիր քո լսարանի առաջ։ Քո ալիքում ստեղծագործողը դու ես։ Դու ես մոնտաժող, օպերատոր, ռեժիսորը, ու սա շատ լավ հնարավորություն է զարգացնելու միանգամից մի քանի կարողություն։ Հայկ, այո, Լիլի, Լիլի։ Այդ ու ինչի որոշեցիր դառնալ վլոգեր ու ինչպես ընտրեցիր քո թեման։ Դե ես երկար ժամանակ լինց զբաղվում եմ կամավորությամբ, ոչ ֆորմալ կրթության շատ մեծ սիրահար եմ, ունեմ մեծ լսան Instagram-ում ու Facebook-ում ու հասկացա, որ եկել է ժամանակը տեղափոխվելու, լայքերը փոխանել view-երով, իմ ասելիքը ավելի մասշտաբային դարձնել YouTube-ի միջոցով։ Ես դու փորձել ես պատկերացնես քեզ 10 տարի հետո, որտեղ ես, ինչով ես զբաղվում, որքան գումար ես աշխատում, հասել ես քո նպատակներին, շարունակում ես զբաղվել վլոգինգով, թե ոչ, Լիլի։ 10 տարի անց ես կդառնամ հայտնի երաժիշտ ու վստահ եմ, որ վլոգինգը ինձ կօգնի, թե գումար աշխատել, թե հայտնիություն ձեռք բերել, թե կապեր ստեղծել։ Վստահ եմ, որ կդառնամ իմ ընտրած ոլորտում ինֆլուենսեր ու տարիների ընթացքում կձևավորեմ այն լսարանը, ով կկիսի իմ ճաշակը։ Վերջնապատակ ունենալը շատ կարևոր է։ Եթե ունես հստակ պատկերացում քո ապագայի պլանների ու նպատակների մասին, ավելի հեշտ է հասկանալ, թե վիդեոբլոգինգը ինչով կօգնի քեզ, ինչից խոսել եւ ինչպես։ Հիշեք, որ ամեն գնով դիտումներ հավաքելը մեղմ ասած խելամիտ չէ, ու շատ ավելի կարևոր է ձեր ասելիքը տեղ հասցնելը։ Բայց իհարկե լսանի սպասումները պետք է հաշվի առնել, չմոռանալ նրանց հետաքրքրությունների, ցանկությունների, ինչու՞ չէ նաև դժգոհությունների մասին։ Երբեմն մեր ու լսանի սպասումները տարբեր են, եւ դա նորմալ է։ Ու հիշիր, որ դու ոչ թե պարզապես խոսում ես տեսախցիկի առաջ, այլ քեզ լսում են ու տեսնում են հազարավոր մարդիկ, հաճախ հավատում են քեզ ու գուցե կրկնում են քո առածը կամ ասածը։ Այսօրվա համար այսքանը։ Հետագայում մենք խոսենք թեմաների ընտրությունից, տեխնիկական կարգավորումներից, մոնետիզացիայից ու այլ լիքը հետաքրքիր թեմաներից, այնպես որ ուշադիր եղիր, բաց չթողնես։ Բաժանորդագրվիր ու սեղմիր զանգակը ինֆորմացված մնալու համար։ Ցտեսություն։ Կհանդիպենք։ Ավելի ազատ, ավելի ազատ։ Հա, լավ, շարունակի մորքու։ 2, 3։ Իսկ ասելիքդ որոշելու համար դու պետք է փորձես հասկանալ, թե ինչ ինչ է սա։ Մորքուր։ Ակում եմ մշտապես լինել ուշադրության կենտրոնում, փնտրել նոր ինքնազարգանալ, որպեսզի այդ քես խդում։ Ինչտեղ հասկանալ, թե ինչով կօգնի վիդեոբլոգինգը։ Վիդեոբլոգինգի մասին ավելի հեշտ կլինի պատկերացնել, թե ինչի մասին կլինի վլոգինգը, ինչպես խոսել եւ ինչի մասին։ Երբեմն մեր ու նրանց տարբերությունները ասեմ մեր ու նրանց։ Այս անգամվա համար այսքանը։ Լսի։ Ինչի՞ եմ ռիկարդես։ Գնաց ներքեն։